400-րդ Օբելյանական։ Եթերն է այնպես, որ անչափ հետաքրքիր ու առանձնահատուկ է այս հանդիպումը, նաև ինձ համար ռուսանք նաև դիտարժան հանդիպմանականատես կլինենք, խաղը արդեն մեկնարկած է, Վեստ Արմենիայի ֆուտբոլիստները խաղարկում են, փորձելով տեսնենք այս գրոհը ինչով է ավարտվելու։ Դանիելյան, վտանգավոր է Յուսուֆ Իբրահիմ, Պինյո լավ է նկատում, Չիբուիկ էին, վտանգավոր է Սամսոն, Չիբուիկ է եւ դարպասածողն է օգնության ասնում Վեստ։ Հնարավոր հաղթանակը միգուցե եւ ոչ ոքի գրանցվի, որը հավանաբար երկու թիմերի համար էլ ավելի շատ բան է նրա հերթական ակումբը։ Հայաստանի առաջնություններում Աջիդ Ռամե ինչ հնարավորություն է բացել, արված հեռու տարածությունից Անդրիա Դրագոյեվիչ, Կարտաշյան թույլ էր, Արթուրի արվածը Տարասենկո փոխանցում է կատարում, Դանիելյան, Դանիելյան 1-0, Արթուր Դանիելյան ռմբարկուական որակներ է ցույց տնում Արթուր Դանիելյանը այս մրցաշրջանում։ Եվս մեկ անգամ պաշտպանները թերանում են, իսկ Արթուր Դանիելյանը գրավեց մոտակա անկյունը, շանս չտալով Սերգեյ Դոցենկոյ։ Վերջին րոպեներին Աջթևը ավելի ակտիվ է, Ջեֆերսոն ընթացքից է արվածում, Ջեֆերսոն Ուսման Ֆայի համար 26 և Շունտ Օկանդա համար 5 ձախից, Սալիա Կադեր Տրաուրե 15, աչից Վահե Մուրադյան համար 4, հենակետային էր Նիկիտա Ստեպանով համար 23 և Սարգիս Շահինյան համար 8, Արմենիայի մեկնարկային կազմը դարպասում Անդրիա Դրագոյեվիչ համար 88 պաշտպանության ձախտևում։ Նախ հետևենք այս գրոհին, լավ հնարավորություն էր, Դոցենկոն փրկում է, սխալվում է, Սալիա Կադեր Տրաուրեն, Զախար Տարասենկո փափուկ փոխանցում, Իբրահիմ, Իբրահիմ հեռացող գնդակ էր, շեղը արված, արդեց երկրորդ հարկում Չիբուիկ են, վտանգավոր է Բերտրան Մանի, Բերտրան Մանի փոխանցում, Ջեֆերսոն, եւ տեսեք ինչ դժվարությամբ ես մեկ անկյունային օկերքին բարձից փոխանցում է հետևում Ռուդոսելսկի, արդեց երկրորդ հարկում Տոցենկոն հեռացնում է, Բերտրան Մանի գեղեցիկ է, փորձում է մտնել պայքարի մեջ, Պապյանի թիմը ինչ հնարավորություն է, խլեցին գնդակը Վեստ Արմենիայի ֆուտբոլիստները, Իբրահիմ, Իբրահիմ փրկում է Սերգեյ Դոցենկո, Պապուկ առաջ, Աջիդ Ռամե, Ռամե պարկեսնում է կանդային, չի ավարտվել գրոհը, արված, դարպասածողն է փրկում Գանձասարին, դակին հփելու պաշտպանին, ապա կողմնորոշեց, ժլատություն չարեց, եւս մեկ արված, Գնասարք Այունց մի անգամից մտավ խաղի մեջ, 2-0, Տիգրան Այունցը դառնում է գոլային փոխանցման հեղինակ, իսկ գոլի հեղինակ Արթուր Իսրայելյանը, փոխարինման դուրս եկած ֆուտբոլիստները ստեղծեցին այս գոլը, այդքան էլ միական չէ, Արթուր Իսրայելյանը եւս անմասն չմնաց այս խաղում խփած գոլից, 20 տարեկան է, ընթացիկ մրցաշրջանում առաջին գոլն է խփում և առասարակ Վեստ Արմենիայի առաջին գոլը, գոլային փոխանցում հավանաբար Չենկով կսուլի, արդեն սուլում է Զավեն Հովանիսյանը, ավարտված է հանդիպումը, Վեստ Արմենիա Գանձասար 2-0, շնորհավորում են Վեստ Արմենիայի բոլոր երկրպագուներին, ավարտվում է նաև մեր ուղի հեռարձակումը, հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն, ուշադրություն։